Տարեկան ծնվել մեծացել եմ Երևանում, չնայած ամեն ամառ իմ ամառները անցնում են գյուղում, որտեղ պապիկս էր մեզ տանում։ Իրավաբանական կրթությունն եմ ավարտել ֆրանսիական համալսարանը Հայաստանում եւ միևնույն ժամանակ myself in these city nights. Lost myself in these city nights. Jean Moulin Lyon համալսարանը Ֆրանսիայում, այսինքն երկու համալսարանը ֆրանսիական համալսարանը տալիս է հնարավորություն, էլի, որ երկու համալսարանը իրավաբանական կրթություն ունեն, ինչպես ասացի, ու տիրապետում եմ օտար լեզուների, աշխատում եմ Թովմասյան բարեգործական հիմնադրամում որպես գործառնությունների տնօրեն։ Մեր հիմնադրամը զբաղվում է մշակույթի, գիտության եւ սպորտի զարգացմամբ։ Սա այն ոլորտն է, որի զարգացման անհրաժեշտությունը ես միշտ զգացել եմ իմ կյանքում
ու կարծել եմ, որ հենց երկրի հզորացման ու ուժեղացման համար հենց այդ ոլորտներից պետք է սկսել. Առաջիներթին գիտություն, համապատասխանաբար նաև կրթություն, մշակույթ, արվեստ և իհարկե սպորտ համարժեք զարգացած լինելու համար։